Դասական երաժշտության հնչյուններ կարմիր գորգ, Արամ Խաչատրյան հուշարձանի տարածքը լի է երաժշտասերներով, հեկել են մասնակցելու Երևանյան միջազգային երաժշտական փառատոնի բացման արարողությանը։ 11-րդ անգամ անցկացվող փառատոնը մեկնարկեց սեպտեմբերի 11-ին, միաժամանակ ազդարարելով Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի նոր համերգաշրջանի բացումը։ Հնչեցին Մոցարտի, Չայկովսկու և Բորոդինի ստեղծագործություններից։ Արամ Խաչատրյան համերգասրահի բեմում առաջինը ելույթ ունեցավ երիտասարդ դաշնակահար Ալեքսանդր Մալոֆեևը։ Սա 15-ամյա երաժշտի երկրորդ այցելությունն է Հայաստան։ Ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ Մալոֆեևը համերգով հանդես էր եկել այս տարվա մայիսին։ Я очень хотел снова сыграть с этим дирижером, маэстро Эдуардом. Շատ էի ուզում նորից ելույթ ունենալ маэстро Էդուարդ Թոփչյանի հետ։ Անցյալ համերգին ինձ զարմացրեց նաև նվագախումբը, սպասում էի այս ելույթին։ Я очень ждал этого выступления. Ալեքսանդրն այս գործիքով տարվել է փոքր տարիքում, երբ քույրն էր դաշնամուր նվագում։ Հաճախել են նույն երաժշտական դպրոցը, սովորել նույն ուսուցչի մոտ։ Երաժշտական ուղին, սակայն, շարունակել է միայնակ։ Երևանյան միջազգային փառատոնի բացմանը Մալոֆեևը ներկայացրեց Չայկովսկու դաշնամուրային կոնցերտը։ Он действительно отражает всю русскую душу. Այս կոնցերտն իսկապես արտացոլում է ռուսական ոգին, ոչ միայն Չայկովսկու, այլև բոլոր ռուս կոմպոզիտորների։ Անհավանական երկար, անվերջանալի մեղեդի է, շատ պարզ է, բայց շատ դժվար է կատարել։ Իմ ամենասիրելի կոնցերտներից մեկն է։ Փառատոնին մասնակցելու համար Հայաստան են եկել մենակատարներ Շվեյցարիայից, Հունգարիայից, Իսրայելից և այլ երկրներից։ 5 տարեկան էի, երբ սկսեցի կլարնետ նվագել։ Այդ ժամանակ կլարնետն ինձ համար խաղալիք էր, մինչև օրս էլ իմ խաղալիքն է, ասում է Հռոմի Սանտա Սեսիլիա նվագախմբի առաջին կլարնետահար, միջազգային մրցույթների դափնեկիր Ալեսանդրո Կարբոնարեն։ Հանրահայտ կլարնետահարը նույնպես այսօրերին Երևանում է։ Was here just for 2 days, so I. Այստեղ եմ ընդամենը 2 օրով, միայն կարող եմ ասել, որ նվագախումբը շատ լավն է, լարայիններն ուղղակի ֆանտաստիկ են, ես ինձ շատ հանգիստ եմ զգում այս նվագախմբի հետ, շատ եմ հավանել համերգասրահը, հույս ունեմ, որ հաջորդ անգամ ավելի շատ ժամանակ ունենամ այցելելու համար. I will have more time to visit. Երևանյան 11-րդ միջազգային երաժշտական փառատոնը կշարունակվի մինչև հոկտեմբերի 27-ը։ Փառատոնի կազմակերպիչներն իսկական երաժշտական տոն են խոստանում՝ սիմֆոնիկ և կամերային երաժշտության համերգներ, պրեմիերաներ, վարպետության դասեր և արգենտինական տանգոյի երեկո։ Սպասվում են նաև ջութակահար Ռուբեն Ահարոնյանին և դիրիժոր Օհանդուրյանին նվիրված հոբելյանական համերգներ։ Փառատոնային համերգները տեղի կունենան Արամ Խաչատրյան համերգասրահում։ Աննա Կարապետյան, Հարություն Տոլանյան, Ծայնագիր։